Ահա, ահա։ One shot. This is la peste. Conquérir la terre. Kimto. Conquérir la terre. Bête duo. Եղո։ Ահա։ Conquérir, conquérir la terre. La réussite, la connaissance, c'est ce qui a dit pour les coups. Տաքսի պետքա ցավը տանեմ։ Conquérir la terre, rassembler les légions. La réussite, la connaissance, c'est ce qui anime tous les groupes. Coïncidence, mon rap grandit quand je Conquérir la terre, rassembler les légions. Բարև բոլորին, դուք գտնվում եք Զվանոկ ալիքում։ Այսօր նկարում ենք Բաղձալի տաքսիի երրորդ մասը CLS Mercedes-ով։ Նախօրոք ասեմ, որ այս վիդեոյի տակ պետք է հավաքվի 2500-ից ավելի լայք, որպեսզի դուրս գա հաջորդ տաքսին ավելի թույն, ավելի կրեատիվ մեքենայով։ Դե գիտեմ, որ այս ավտոն սիրում եք, այնպես որ դաժե 3000 լայք։ Անպայման բաժանորդագրվի մեր ալիքին, որովհետև մեր ալիքի ամեն մի բաժանորդագրությունը 50 դրամ է մեր կողմից օգնություն մանկատներին։ Օրինակ, եթե 1000 բաժանորդ ավելանա, 50,000 մեր կողմից օգնություն մանկատներին։ Դե չենք մոռանում բաժանորդագրվել Telegram, Instagram։ Գնացինք տաքսավա տանելու Mercedes CLS, սենց ասած բանանով։ Ես ջոգել եմ ամենաճիշտ պասաժիր կպցնելու տեղը։ Նու ով ջոգել, ջոգել է, այսի որ տեղը, չեմ ուզում ասեմ։ Անում ենք հետևյալն է։ Այսի խփում ենք վրեն ու սպասում ենք։ Գործից ելնում են, ինձ թվում է կլենտ շատ ա լինելու այս պահին ստեղ։ Ժողովուրդ, նոր-նոր սկսեցին գործից ելնել, արդեն տերում եմ։ Հիմա կեթամ կառաջարկեմ, ինչ անեմ, ամենաճիշտ տարբերակը էդ է։ Հա, հետո դրեք։ Շտապում եք։ Հասնենք շուտ։ Պրոստը հետևը մի քիչ պես պարադակ էլի տեղ չկա։ Օքեյ է, չէ՞։ Հա, ոչինչ, ստեղ կնստեմ։ Այսինքն երիտասարդական, չէ՞։ Հա։ Ոյ, պրոբկա չի սկսի, չէ՞։ Հուսամ չէ։ Շատ եք ուշանում։ Ահա որ։ Ահա որ։ Արդեն 9 րոպե ուշացել եմ։ Լավ։ Էսի դու բանալի վերցրեցիր։ Փորձենք 2 րոպեում տեղ հասնենք, օքեյ է։ Շատ օքեյ է։ Պրոստը 15 րոպեվա ճանապարհ է, հետը մի քիչ։ Ոչինչ, նորմալ է։ Ռեմենը։ Ձեր ամրագոտին։ Իմն է։ Բայց հաճ։ Մանավանդ ձեր։ Ապահովությունը լավ բան է։ Դու չէ տենց։ Հեսա ես էլ եմ պրավա հանում։ Պրավա եք անում։ Ինչ պրավա։ B, C, E, D, ավտո։ Նստարանը ինադու եք սենց հետ դրել, որ ես սենց հանկարծակի եկամ այս արագությունից։ Չէ, ձևը տենց է իրա։ Այդքան չեմ կարա առաջ բերեմ։ Կարակ, էս է, տեսեք, էս բանը առաջ եք բրդում։ Որը։ Էս։ Ամենաերկարը, հետևից առաջ, առաջ Հա, երեք։ օքեյ։ Ո՞նց։ Նու, խաղացեք, հետը կջոգեք։ Ահա։ Հա, բայց ես էս բանն եմ ուզում առաջ գամ։ Դե էդի հետ տարեք, նույնը։ Օքեյ։ Էս ինչ շուք է։ Շոկը։ Ո, վայ, պեշկերը միացրած է, դրա համար է շոկ։ Էլի տաքսու տակ սենց ավտո հետ եկել էր։ Այսօր ասեմ տենց ավտոները տարբերում են։ Ա, всё, լավ, օքեյ։ Այսինքն BMW է, չէ, բայց։ Nissan March-ը։ Չէ, այդ մեկը ջոկո։ Nissan March, էդի եք առնելու որ պռավը հանեք։ BMW։ Առաջ մենակ Niva-ն էի տարբերում, Էս անցավ։ բայց զզվում էի նենց, պրոստը տարբերում էի, զռում է, որ տարբերում եմ ասած ավտոներից։ Հիմա արդեն մի քանի բան տարբերում եմ։ Օրինակ խոսք, էս ավտոն ինչ է ձեր կարծիքով։ Էս։ Հա։ BMW չէ, ասացիք։ Հա։ BMW-ի որ մոդելն է։ Օ, չգիտեմ, շատ եմ կարող ասել, որ BMW-ը մի հատ է մոդել է այս։ BMW CLS, դա տենց է։ Հա։ BMW Mercedes-ից հաստատ BMW է։ Գազանանոցով ենք, հա, գնում։ Վրոդի, ոնց։ ոնց ինձ իմ նավիգատորը տանում է։ Ոնց սովորական տաքսի։ Ոյ, երոպրոկա։ Չէ, նորմալ է, սվետոֆորը։ Ես իմ մոտից նայում եմ։ Կներեք, եթե այս BMW-ը, բա այն սպիտակը, որ անցավ, էդ ինչ ավտո էր։ Չտեսա։ Էսի կամ ինչ ավտո է։ Էս դիմացի։ Չէ, աջինը։ Նորմալ չտեսա, բայց ոնց որ էլի BMW չէր։ BMW էր էդի։ Պրոստը էսի BMW է։ Mercedes-ը։ Ձեզ թվում է գոնե զնակով խոսքի։ Հա, ոյ, ճիշտ է, չէին էլ։ Շատ էլ չեմ։ Ոնց դրսից տեսա, այդ մտքով էլ։ Դրսից BMW-ի է նման։ Ա, տեսաղը նույն բանն են էլի։ Աղջիկա համար նորմալ է, որ տենց շատ մեծ տարբերություն չկա։ Դե հա, օքեյ, բան չասեցի։ Բայց նորմալ չի իմ դեպքում, որ ես սա պրավա եմ անում, բայց չեմ տա։ Դե եթե Nissan March-ը գիտեք ինչ ավտո է, վсё, հերիք։ Ես Nissan March չեմ քշել։ Բա ինչ։ BMW։ Սենց BMW։ Չէ, էս Mercedes։ Ասեցինք 10-15։ Վայ, արագաչափ։ Չէ, այս արագաչափն էլ ասենք, խոսք եմ տալի 3 րոպեում հասնում եք գործի։ Ձեր համար նորմալ է, ինչքան Yandex եք պատվիրել, սենց են քշում։ Չէ։ Չէ։ Բայց ես օքեյ եմ։ Հա, զուտ գործից ուշանեք, օքեյ է, ինչ էլ լինի։ Բայց որոշ ժամանակ հաստատ նորմալ չէր լինի։ Ինձ մի աստղ չդնեք, էլի։ Ընդհանրապես ուզում եմ գրանցվեմ հենց ծրագրով քշեմ, ինչ կառաջարկեք։ Հա, շատ ճիշտ եք անում։ Ճիշտ եմ անում։ Ես ուղղակի ուշանում էի, դրա համար ձեր տաքսի նստեցի, թե չէ հաստատ Yandex-ով էի գնալու։ Դե հիմա Yandex չկար էլ, ես իմ մոտով նայում եմ, որ ժամին Yandex-ը ահավորություն է հերթը։ Ու նոր ես հերնում եմ։ Լինում է։ Այսինքն այնքան շատ եմ պատմում, որ մինչև մի հատ տաքսի եք բռնում, խոսքի տալիս է 15 րոպեից կմոտենա։ Դուք պրավա ունեք։ Չէ։ Ժողովուրդ, գիտեմ, որ ներկայիս դրությամբ շատ դժվարացել է պրավա ստանալը, շատերը այդպես փորձում եք ստանալ, բայց չի ստացվում։ Ձեր համար բերել եմ մի հատ շատ թույն տելեգրամյան բոտ, որով դուք կարաք շատ հեշտ սովորեք ու կարճ ժամանակում ստանաք ձեր պրավեն։ Go Drive AM բոտը Telegram-ով ընդամենը ձեզ պետք է մտնել այս բոտ, որի սիլկեն կա ապիսանիայում, սեղմում եք start։ Ու ունեմ իմ կողմից մի հատ շատ լավ բան, որը սեղմում եք դուք պրոֆիլ, այստեղ մուտքագրում եք պրոմոկոդ, պրոմոկոդը լինում է մեծատառերով զվանոկ։ Էսի գրում եք ու դուք ստանում եք 3 օր պրեմիում ակաունտ իմ կողմից անվճար։ Այսինքն այդ 3 օր անվճարի մեջ դուք կարաք օգտվեք այս բոտից, որով դուք անցնում եք քննական թեստերը, ոնց լինում է այդ քննության ժամանակ, ու հարցերին ճիշտ պատասխանելու կամ սխալ պատասխանելու դեպքում դուք կարաք նաև ստեղ սովորեք։ Եկեք մի երկու բան ստեղ ցույց տամ։ Մենյու վերադառնալուց այստեղ ստեղծում եք ճանապարհային կանոնների ուսուցանում։ Ու բոլոր բաները այստեղ կան։ Դուք ընտրում եք պատահական հարցեր ու սկսում եք պատասխանել թեստերին։ Սխալ պատասխանի դեպքում ձեզ տալիս է արդեն ճիշտ պատասխանը, կարաք կարդաք, սովորեք ու շատ կարճ ժամանակում այդ ամեն ինչը դուք կարաք սովորեք։ Ավտոդպրոցները արդեն հնադարյան մեթոդներ են, այդ ամեն ինչ արդեն պետք չի։ Ամեն ինչ կա ձեր հեռախոսի մեջ։ Կարաք մտնեք, կա երկու լեզու՝ հայերեն եւ ռուսերեն, ու մտնեք հանգիստ սովորեք ու վերջապես կարողանաք ստանաք այդ բաղձալի պրավը։ Նաև գոյություն ունի GoDrive-ի կայքը համակարգչի համար։ Բոտի ու կայքի սիլքեն անպայման կթողեմ ապիսանիայում, կարաք մտնեք, ինքներդ սովորեք, չեք մոռանում իմ պրոմոկոդի մասին, որով դուք 3 օր անվճար եք ստանում այս ամեն ինչը։ Դե դրանից հետո եթե չհասցնեք 3 օրում սովորեք, արդեն դուք կհասկանաք, ձեզ պետք է հետագա, թե պետք չի։ Անպայման անցեք, որտեղ պրավեն այսօրվա դրությամբ շատ կարևոր բան է։ Լուրջ։ Ինչի համար։ Ինչի համար։ Նստած ենք հիմա նույն մեքենայի մեջ։ Okay, պրավեն պետք չի քշելու համար։ Անիմաստ եմ էլի այդքան տառապում, պրավա հանում։ Ոնց, մեքենա չունեք, պրավա եք հանում։ Հա։ Առաջինը մեքենան հեշտ է, մեքենան արեք, հետո պրավեն, պրավեն դժվար է։ Ես այդ տարբերակով եմ գնացել։ Հիմա ունեք պրավա։ Չէ։ Խնդիր է։ Ապա ի՞նչ է, բայց խաբում եք ինձ հիմա դուք ինձ։ Չէ։ Չէ։ Մենք էլ իրեն բարև ենք էլի։ Բարևում էր։ Չգիտեմ։ Այ ինձ որ սենց պրոբկեքի ժամանակ սիգնալ տան, ես ահավոր կխառնվեմ իրեն։ Դե տենում եք, որ հələ վախտը չի, դրա համար մի հատ ավտո առեք, քշեք, թող ձեր ձեռը բացվի։ Դե դասերի եմ գնում, այնքան դասերի կգնամ մինչև սովորեմ։ Հետո քննությունը կհանձնեմ։ Հա, պրավի դասերի եք գնում։ Հա, բայց պարեկային աշխատող է։ Բա դուք գիտեք թե ամեն պարեկային տենալուց սենց լինի։ Խնդալու է, լուրջ եմ ասում։ Դե հիմա է դա։ Այստեղ որ սենց կանգնում կարաք, չէ՞ իջնեք։ Հա։ Հաջողություն, չմոռանաք ձեր վեշը։ Հաջողություն։ Վերջ, առաջին պասաժիրը կարանք հաշվենք, որ եղած է։ Մի քիչ մեր խոսակցությունը տես լավ չստացվեց, բայց դե ոչինչ, տենց էլ է ստացվում, նորմալ է։ Հիմա հելում ենք պասաժիր մանկանք, ինչ անենք։ Դեք հետևի դուռը չի բացվում, հետևը բանա թափվել։ Ստեղ կարաք։ Այսինքն չեմ կարող այնտեղ նստել։ Չէ, հետևը բանա, ստեղ կարաք նստեք։ Okay, նորմալ է։ Նորից։ Գնացինք։ Ուր։ Հասա նշել եմ։ Հրապարակ ենք։ Հա, всё։ Գցեմ, չէ՞։ Հա, գցեք, ես էլ նավսեմ գցեմ։ Հրապարակ ասացիք։ Շատ եք շտապում։ Նորմալ։ Լավ։ Ну, պրոբկա է զուտ դրա համար։ Գներեք, իսկ вообще շատ եք սես տաքսի, ավտոներ հանդիպես, այս տեսակի։ Դե կոմֆորտ էի կանչել։ Չգիտեմ։ Yandex եք կանչել դուք։ Հա։ Հա։ Ինչ մեքենա է ցույց տվել ձեր մոտ։ Chevrolet։ Chevrolet, իսկ էս ինչ մեքենա է։ Mercedes։ Ահա, ճիշտ եք։ Այսինքն ուրիշ մեքենայով եք եկել։ Չէ, Yandex չեմ քշում ես։ Զուտ եկաք, ասեցիք, էլ չմերժեցի։ Կարա ատմեն անեք, անիմաց ձեր քարտից գումարա տանելու։ Շատ անհարմար է։ Կարող է ես իջնեմ ուրիշ տաքսի։ Չէ, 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 դա իմաստ չկա, պետք չի։ Իրենց մոտով հանգիստ անցնենք։ Իսկ կարող է ես իջնեմ։ Դե չեմ ուզում է անհարմար դրության մեջ դնեմ, Ինձ անհարմար դրություն, չէ, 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 օքեյ, լրիվ։ Ստեղ չեք իջնի, ստեղ նախ։ Երկրորդն է, ստեղ իջնեք, չեք կարող էլ ձեր համար Yandex պատվեր, գնաց որ օքեյ է։ Չեք գնում հրապարակ։ Ես գնում եմ հրապարակ։ Կներեք, որ կարող եմ մի քիչ ուշ հասնենք, պրոստը պրոբկեքը ես չէի կանխատեսել։ Հա, ոչինչ։ Ես էլ չէի կանխատեսել, որ ուրիշ մեքենա եմ նստելու։ Դե ձեր համար ինչ տարբերություն։ Ոյ։ Նորմալ է։ Հանգիստ նստեք, նորմալ է լրիվ։ Դուք մեքենա վարել գիտեք։ Ну, Հա։ քշել եք вообще։ Հա, բայց պրավա չունեմ։ Չեք ուզում հանեք։ Ну, առանց պրավա քշեք։ Չէ։ Ամենաճիշտ տարբերակն է, ոչ մի բանից չեք զրկվի։ Դուք ունեք։ Չէ։ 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 Բա ո՞նց եք քշում։ Նոր ասացես տարբերակը, զրկվելու բան չունեք։ Չեն կանգնացրել вообще։ Ինչի համար։ Արագ քշելու օրինակ։ Ես արագ չեմ քշում։ Սովորեք, որ սենց չքշեք, ճիշտ եք անում, պրավա հանեք նոր։ Okay։ Ավտոդպրոցով եք ուզում ստանաք։ Ամենալավը, որ եթե քշում եք, դուք ձեր ձեռով քշեք, բացվեք։ Okay, մերսի խորհրդի համար։ Խնդրեմ։ Նայեք, Yandex-ը ձեր մոտ ինչքան էր բերել։ Ընդեից դե ինչքան գիտեմ, մի 1500-ի կարգի պետք է լինի։ 1800 էր։ 1800։ Մեր պայստքին 5000 է։ Բայց ինձ ամենասկզբից չեք ասում ինչքան պետք է վճարեմ։ Դուք որպես տաքսի չեք եկել նստել։ Okay, ես կարող եմ վճարեմ այնքան, ինչքան որ գրած էր։ 1000։ 1000։ 5000 է, մեքենան տարբեր է։ տեղ չկա հրապարակում, բարձրանանք, վերև այնտեղ մի տեղ կա, հա։ Okay։ Լավ, որ համաձայնվեցիք, որ վերևը կանգնեմ ոչ թե այստեղ, կարայք ասեք գումար եմ վճարում այստեղ կանգնեք, եթե այնտեղ անվճար եմ անում ես պահեստքեն։ Լավ է։ Անվճար։ Չէ, ես կվճարեմ։ Չէ, պետք չի։ Զգացի, որ դուք տեսակ նեղվեցիք այդ փաստից, որ շատ ուզեցի։ Որովհետև նորմալ չի, որ դուք ամենասկզբից չեք ասում, օրինակ, ես ինչքան պետք է վճարե կամ չգիտեմ։ Ոչ մի ինֆորմացիա չեք տրամադրում։ Անվճար է։ Նորմալ է։ Վերջ հասել ենք, իրոքից ոչ մի բան պետք չի, անկեղծ։ Ավելի լավ է ասեք, քա։ Չէ, չէ, իրոք խնդրում եմ, ոչ մի բան պետք չի, նորմալ է։ Ես տաքսի չեմ քշում, իմ մի քիչ ուրիշ տարբերակ է, նորմալ է, Ինչ օքեյ։ տարբերակ է։ Ձեր գումարը մեկա քարտից քաշել է, որովհետև եթե ատմեն եք արել, ձեզանից քաշում է այդ գումարը։ Դե ավելի լավ է վճարեմ ձեզ։ Պետք չի, պետք չի, իրոք պետք չի։ Հաշվեք վճարել եք, հաշվեք այդ տաքսիստին, որ վճարել եք, ինձ է եկել։ Հաջողություն, մերսի շատ։ Խնդրեմ։ Ուզում եմ ջոկեմ խի այսօր ոչ մի պասաժիրի հետ իմ խոսակցությունները չի գնում, արա չենք կարող մենք լեզու գտնենք իրար հետ։ Բայց լավ,